Ես տեսա Մոնթեի պատկերը, ապրեցի Դելզորի հետքերը, ես տեսա Շուշիի բերդերը, քո հոգու, քո սրտի վերքերը։ Գնում եմ, բայց նորից եմ գալու եմ քո կյանքով լցվելու, գալու եմ թշնամուն ջարդելու, գալու եմ խունկի պես վառվելու։ Սրբազան մասունք դարձած այս թուղթը Տավրոսի գրպանում էր դեռ 2014 թվականից։ Զինված ուժերից զորացրվելիս քույրն է գտել։ Այս տողերը մշտապես ուղեկցել է Արցախյան պատերազմում թշնամուն թիկունքով չշրջված Տավրոսին, ով այսօր կդառնար 27 տարեկան։ Հազվադեպ հանդիպող այս անունը ստացել է տատի երազում հայտնված հրեշտակի ցուցումով։ Հարազատները վկայում են, Տավրոսը լեռան պես ամուր ու հպարտ էր, բայց ուներ փխրուն սիրտ։ Իրայ բեն Արանի հանդեսին Հիսուս Քրիստոսի դերն է տանում ու բոլոր երեխաներին խաչի դնում է իրենց գլուխներին ու ասում խաղաղություն տարածեցեք, ու ինքը հենց այդ խաղաղության մարմնացումն էլ էր, ինքը խաղաղության ձգտող անձնավորություն էր, ֆիզիկապես շատ ուժեղ տղա էր, փոքր հասակից էլ միշտ սիրում էր սպորտաձևեր ու այդպես հաճախում էր Շինկյոկոշին կարատեի դասընթացների, ու այդպես էլ իր կարիերան շարունակեց։ Սրանք 12-ից 15 տարեկանի մեդալներն են, երրորդ տեղ էր գրավել, Հայաստանի մասնապահումներ էին, սա էլ արդեն Հայաստանի չեմպիոնի մեդալն է, սա էլ գավաթը, շատ ոգևորված էր։ Բայց հետաքրքիր էր, ինքը սպորտսմեն էր, բայց ոնց որ սիրտը չտաներ մարդու խփեր։ Հայրենիքի գաղափարը ինքը վերցրել էր հենց դաշնակցությունից, դա փաստը, որովհետև իր արդեն գիտակից տարիները ինքը անցկացրեց դաշնակցության շարքերում։ Հերոսից հերոսներ են ծնվում, մեկ պատերազմ, 4 սերունդ։ Տավրոսը հետնորդն էր թշնամու ահու սարսափը դարձած մեծ պապի, լեգենդար Ֆիդայի Չոլոյի։ Հայրը, Մխիթար Աբրահամյանը, այն դաշնակցական մարտիկներից մեկն էր, ով անցավ Արցախյան պատերազմի ողջ ուղին ու հաղթանակած վերադարձավ տուն, իսկ ապրիլյան քարորիա պատերազմին միացավ ավակ որդու Սահրատի հետ։ Տավրոսը հպարտանում էր հորով և եղբորով, այժմ ինքն է դարձել ընտանիքի ամենամեծ հպարտությունը։ Տավրոսը դաստիարակությունը ստացել էսի մի ընտանիքում, որտեղ հայրենասիրությունը, որտեղ հայրենիքին նվիրվածությունը եղել է առաջնահերթություն։ Չմոռանանք ասել, որ նաև իրենց պապը, Չոլոյի գենը այդպես էլ պետք է շարունակվեր, Չոլոյի գենը չէր կարող այլ լինել։ Բյուրականում անցկացված երրորդ զորավարժություններից հետո Տավրոսը այլ կամավորագրվածների հետ դաշնակցության կամավորական վաշտի կազմում մեկնեց առաջնագից, միանալու սեպտեմբերի 27-ից առաջնագծում կանգնած առաջին վաշտին։ Երիտասարդին վիճակվելու էր մասնակիցը լինելու Արցախյան պատերազմի այս ողբերգական ընթացքում եզակի հերոսական ու հաղթական մարտին, Վարանգաթաղի բարձունքի գրավմանն ու պաշտպանությանը։ Ընկերներն ու հարազատները ցավով են հիշում անկեղծ ու պարզ ընկերոջ բացակայությունը։ Այսօր Տավրոսի ծնունդի համար էստեղ, որ ավակվել ենք, իրականում ես համար ցավ է, որ մեր ընկերը մեր հետ չի, բայց նույն ժամանակ մենք մենակ ասում ենք հարկ իրան, որ ինքը մեր մյուս բոլոր ընկերների հետ անմահացավ։ Երբ մեկ օր հետաձգվեց, մեկ օր, երկու օր հետաձգվեց մեր մեկնելը ռազմաճակատ, Լուսահոգի Մհերին, Հարությունյան հրազդանցի ճուտին, լեգենդար, հեռախոսով, այսպես ուրեմն ներողություն բառիս համար, հեռախոսա խեղդ էր արել քաներ զանգի, հոպար բաչ են գնում, անընդհատ, Տավրոս ջան սպասի, շարժվելու ենք, Տավրոս ջան սպասի, քեզ չենք մոռանալու անպայման, չափը ու այդպես էլ իրեն դրսևորել է, վստահ եմ, թե պետք մի քանի 100 մետրի տարբերությամբ էր մեր դիրքերը, բայց վստահ եմ այդպես էլ իրեն դրսևորել է այս դիրքերում, որովհետև այն արյունը, որ ինքը կրում էր, և այն դաստիարակությունը, որ ինքը ստացել էր, չէր կարող իր դրսևորումը չստանալ։ Այսօր եթե Արցախի հյուսիսում չունենք այն ողբերգական վիճակը, որը որ եղավ ցավոք մյուս ճակատներում, դա նաև Տավրոսի և մեր մյուս ընկերների Թափածարյան արդյունքն է։ Նա անմահացավ հոկտեմբերի 6-ին Վարանգաթաղ բարձունքի համար մղվող մարտերում, իր շատ համագյուղացի տղաների, կամավորների, նաև հրամանատարի Մհեր Հարությունյանի հետ։ Պատմության մեջ ոսկե տառերով դաջելով Հայդուկ Չոլոյի ծոր Տավրոս Մխիթարի Աբրահամյան հերոսական անունը։ Զարուհի Սահակյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն այսօր։